Առաջի կողոպուտը եղել էր այն բաժանմունքում, որը որ վերանորոգվում էր, դա ժամանակավոր տարածք էր, որը հայփոստը վարձում էր, այդ տարածքը համալրված չէր անվտանգության համակարգերով, հայփոստը շարունակելու է իր վերահսկողությունը ուժեղացնել բոլոր օղակներում, անում ենք ամեն ինչ, ու բացառելու նման դեպքերը։ Վերջին օրերին հայփոստի 3 բաժանմունքներում կատարված խոշոր կողոպուտները վստահաբար չեն կրկնվի Վայոց ձորի փոստային մի քանի վերաբացված բաժանմունքներում։ Դեպքերը հայփոստի ղեկավարությանը ստիպել են ավելի մեծ ուշադրություն դարձնել մասնաճյուղերի անվտանգության համակարգերին։ Վերջին Վանաձորի դեպքը, երբ գումարը հափշտակողը հենց բաժանմունքի պետն էր, բացահայտվել էր տեղադրված տեսախցիկների միջոցով։ Եղեկնաձորն այլևս ունի ամբողջովին նորոգված եւ վերազինված փոստատուն։ Եթե մենք այսպիսի միջավայրում կապվենք մեր հարազատների հետ, իսկ հայը ինչպես նաև Երևանացին դրսում շատ հարազատի բարեկամներն են, կարծում եմ փոստային ծառայությունների եւ այս շենքային պայմանների հարմարավետությունը կստիպեն մեզ, որ ավելի լավ նորություններ հաղորդենք մեր հարազատներին արդյունքում եւ ստանանք ավելի բարի լուրեր դրսից։ Ծրագիրն իրականացնող Հայփոստ Trust Management-ը մտադիր է հանրապետությունում զարգացնել ավանդական փոստային համակարգերը, միաժամանակ ներդնելով ավելի ժամանակակից սուրհանդակային եւ ֆինանսական ծառայություններ։ Այդ չափանիշներին համապատասխան բաժանմունք ունեցավ նաեւ Մալիշկա գյուղի բնակչությունը։ Վերջինը Վայքն էր, այստեղ առաջարկվում են նաև ինտերնետային ծառայություններ, պատճենահանում, տպագրություն, թերթեր եւ ամսագրեր։ Մեր Վայքի բաժանմունքը սպասարկում է ազգաբնակչության բարձր որակյալ ծառայություններ։ Ազգաբնակչությունը միշտ գոհ են իրենց մատուցած ծառայությունների համար։ Մինչև տարեվերջ նախատեսվում է վերաբացված բաժանմունքների թիվը հասցնել 104-ի, ինչպես Երևանում, այնպես էլ հանրապետության մարզերում։ Իսկ Հայփոստ Մարաթոն 2011 ծրագրի շրջանակում արդեն մեկնարկել են բաժանմունքների սպասարկման որակի բարձրացման ուղղված աշխատանքները, եւ ինչպես ընկերության ղեկավարությունն է հավաստում, դրա արդյունքն առաջիկայում զգալու են Հայփոստի բոլոր այցելուներն ու հաճախորդները։ Մերի Մարտիրոսյան, Երկիրն Այսօր, Վայոց Ձոր։